Լուսաբացի լուսովողված բլրի գագաթին մի խումբ զինված ադրբեջանցիներ գրավում են հայկական դիրքերն ու զենքի սparnalikով հայ ռազմագերիների ստիպում ծնկի իջնել։ Չնայած չկրակել հրամանին հնչում են կրակոցներ։ Արած դատ ու դատաստանի հայ գերիների նկատմամբ ոչ միայն անմարտկային հաշվահարդար են տեսնում, այլև նկարահանում դաժան տեսարանը։ Տեսագրություն հետքերով են գնացել BBC-ի լրագրողները, Bellingcat հետաքննական խումբն ու Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպությունը։ BBC-ի լրագրո Օրական հետաքննության արդյունքում ճարտվել է, որ Մահապադրի ընթարկված 8 անզեն ռազմագերիների ազավարտները հակակամ բանակի զինվորական համազգեստի մաս են կազմում։ Հաստատվել է նաև այն փաստը, որ հարցակվողների հանդերձանքը համապատասխանում է Ադրբեջանի զինված ուժերի զինվորական համազգեստին։ Նույն վարկածը հաստատում է նաև Bellinckhe-ը։ Հաստատվել է նաև այն հանգամանքը, որ չկրակել հրամանն արྩակել է Միմարտ, որի համար ադրբեջաներենը Mayrenilezu է, այն, որ այդքան մոտ տարածությունից կրակելու դեպքում Ողջ մնալու հավանականությունը ճափազանց փոքր է հաստատում են նաև Կալիֆոռնիայի Բերքլի համալսարանում։ Հետաքննական խումբը փորձել է պարզել նաև ադրբեջանցիների վայրագությունն ապացուցող տեսագրության ժամանակացույցը հետաքննության արդյունքում բարձվել է որ դեպքը կարող էր տեղի ունենալ օգոստոսի կեսերից միջև սեպտեմբերի 13-ը առավոտյան ժամը 6-ից 6:00-ից կեսնկաթ ժամանակահատվածում սակայն հաշվի առնելով որ հայ-ադրբեջանական սահմանային մարտերը տեղի են ունեցել սեպտեմբերի 12-ից 13-ը դեպքի ամենահավանական ժամանակը կարող է լինել սեպտեմբերի 13-ի առավոտը Բրիտանական մեդիան նշում է, որ հայկական կողմն Ադրբեջանին մեղադրել է ռազմական հանցագործության համար եւ դիմել Միացյալ Միեդ եւ Մաքի միջազգային դատարան։ Իր մեղքը մեղմելու համար Ալիևի ռեժիմը հայտարարել էր դեպքի կապակցությամբ 10 քրեական գործ հարուցելու մասին։ Շատ դիտորդներ հաշվի առնելով նման գործերը կոչելու ադրբեջանական կողմի նախկին փորձերը հույս չեն փայփայում, որ միջոցներ կձեռնարկվեն։ Բռնապետական ռեժիմը նախկինում հայ ռազմագերիների կտանկներն ապահովող տեսագրության բացահայտման գործը վելի չзерփակալել մեխանիկա սկաթյալի որոնք սակայն ոչ միայն չեն դատապարտվել այլև parkeva տրվել ու հերոսացվել են Ադրբեջանի հանրության շրջանում հայատյացությունն ու հայերի նկատմամբ բռնությունները խրախուսվում են ամենաբարձր մակարդակով։ Ալիևի ռազմատենչ հռետորաբանությունն ավելի է խորանում, ինչը միանգամայն հակասում է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագիր կնքելու Բաքվի այսպես ասած մտադրությանը։ Ադրբեջանում հային նկատմամբ ապատելությունը մանկուց սերմանելու փաստի մասին բարձրաձայնում են նաև BBC-ի ադրբեջանական ծառայության լրագրողները։ Բրիտանական մեդիա հսկան նշում է, որ չնայած ռոշ դիտորդների հորետեսության Երևանն ու Բաքուն թեպետ դանդաղ, բայց առաջ են շարժվում դեպի հարաբերությունների կարգավորում, ինչն ըստ դիվանագետների կարող է դառնալ 2020 թվականին ստորագրված հայտարարությունից հետո խաղաղությանը հասնելու ամենաշոշափելի քայլը։ Սակայն սեպտեմբերյան արյունահեղությունը երկու մայրաքաղաքներում միանգամայն տարբեր են մեկնաբանում։ Հայաստանում այն դիտարկվում է որպես խաղաղության պարտադրում, իսկ Ադրբեջանում ուժի ճնշման ու գերակայության գործոն։ Մարիկոստանյան էպիկենտրոն